Ողջ ինձ ես։ Հեռուստադիտողը հարցնում է, թե արդյոք քրիստոնյան ինքնահաստատման կարիք ունի։ Բոլոր մարդիկ ունեն ինքնահաստատման կարիք, բայց շատ կարևոր է, թե ինչ ճանապարհով ենք մենք անցնում կամ ինչ ենք հասկանում ինքնահաստատում ասելով։ Այսօր, եթե նայեք ձեր շուրջը, կտեսնեք ավելի շատ օրինակներ, երբ որ մարդիկ փորձում են ինքնահաստատվել դիմացինի հաշվին։ Ինչ է սա նշանակում։ Ընդհանուր առմամբ սա նշանակում է, երբ մենք մեր մասին մեծ կարծիքի ենք, մենք մտածում ենք, որ մենք ամենակարող ենք, ամենազոր ենք, խելացի ենք, բարի ենք, ու ցավը այն է, որ մենք այսքանով դեռ չենք սահմանափակվում։ Մեր մասին մեծ կարծիք ունենալուց հետո մենք դեռ պիտի ապացուցենք, որ մենք այդպիսին ենք, ու հենց այստեղ է սկսվում մեր բարոյական եւ հոգեվոր անկումը, ու այստեղ է, որ մենք պարտվում ենք։ Որևէ մարդ, անկախ նրանից ինքն իրեն քրիստոնյա է համարում կամ ոչ, որևէ մարդ իրավունք չունի դիմացինին ինչ որ բան ապացուցելու եւ ցույց տալու, որ ինքը դիմացինից ավելի լավն է։ Յուրաքանչյուր մարդ եզակի է, եւ յուրաքանչյուր մարդ ինքը իր նման է աստվածային իր պատկերով։ Հետեւաբար մեր խնդիրը ամուր լինելու, քաջ լինելու, համարձակ լինելու, կայացած լինելու, ոչ թե որ դիմացինին ապացուցենք, որ մենք այդպիսին ենք, այլ պարզապես լինենք այդպիսին։ Մենք ունենք Քրիստոսի օրինակը։ Հիշում եք, Սատանան անապատում ինչպիսի փորձությունների ենթարկեց մեր Տիրոջը։ Բայց Քրիստոս Սատանային որևէ ապացույց չներկայացրեց կամ որևէ բան Քրիստոս չապացուցեց։ Առավել եւս Քրիստոս իր ուժը, իր զորությունը, իր իմաստությունը չցուցադրեց։ Քրիստոս ոչինչ չարեց։ Քրիստոս պարզապես հիշեց Աստծո խոսքը՝ ի պատասխան Սատանայի բոլոր փորձությունների։ Եվ Քրիստոս իր երկրային կյանքի տարիների ընթացքում, եթե մենք հետևենք Տիրոջ երկրային կյանքի տարիների պատմությանը, կտեսնենք, որ ինքը որևէ մեկին, որևէ բան չապացուցեց։ Քրիստոս պարզապես եղավ այնպիսին, ինչպիսին որ կար։ Քրիստոս պարզապես ապրեց լիարժեք կյանքով, մեզ տալով այս նույն օրինակը, որովհետև իրական քրիստոնեությունը անաղմուկ քաջության մեջ է եւ լուրջ սիրո մեջ է։ Եթե մենք կարողանանք այս դասը յուրացնել, կհասկանանք, որ մարդու մեծությունը այնտեղից չի սկսվում, որ ես դիմացին ապացուցեմ, ես քեզանից խելոք եմ կամ ես քեզանից ուժեղ եմ։ Մարդու մեծությունը կայանում է նրանում, երբ որ ինքն իրեն իրականում զգում է եւ լիարժեքորեն կարողանում է իրականության մեջ ապրել, կյանքը Աստծո ներկայության մեջ կառուցել։